Այսինքն հիմա ես ինչ եմ ուզում բացատրեմ, որ այս tech ոնց որ data structure-ը ոնց որ այս runtime-ի ժամանակ ոնց որ այդ virtual machine-ի մեջ ինքը տակից մի հատ stack-ը պահում այս բաները ֆունկցիայի արգումենտները ոնց որ manage անելու համար։ Հիմա ինչ է կատարվում, ոնց որ պատկասեք ինքը մի հատ stack ունի, ու երբ որ քո ծրագիրը սկսում է, ոնց որ այս stack-ի մեջ սկսում ես արգումենտները գցել, լավ, հիշողության այս ոնց որ երկու տեսակ կա, ոնց որ ասեցի այդ VM-ում stake-ը կա, stake-ի շուրջ։ Մեկը կա heap-ը, լավ, այդ heap-ից հետո կխոսենք, օքեյ, հիմա այս stake-ից խոսենք։ Հիմա այս stake-ը ոնց որ այդ մեր իմացած stake-ն է, էլի։ Ինքը վերցնում է այս արգումենտները գցում, խոսքը այս arcs-ը կանչեց, ինքը վերցնում այս stake-ի մեջ push-ը անում, այդտեղ arcs-ն է հայտնվում, լավ։ Հետո ենթադրենք այս կոդերը չկա, պատկերացրեք, միանգամից այս test 1-ն է կանչում։ Այս test 1-ը ինչ արգումենտ տաստան, այս 22 տաստան, լավ։ Վերցնում ստեղ գցում է, էլի push անում է stake-ի մեջ։ Էսի ոնց որ internal stake-ն է, էլի, այսինքն տակից ոնց որ մի հատ stake կա։ Դու access չունես այդ stake-ի, պրոստը ոնց որ դու գիտես, որ ինքը տենց աշխատում։ Հետո ոնց որ գայես test 2-ն է կանչում, այս string-ն է մեջ գցում։ Հա, ենթադրենք ստեղ գրած է AA 3 հատ առուց պատկերացրեք, լավ։ Հետո գալիս է test 3-ն է կանչում, այդ SDF եսի ինչն է գցում, հա, S-ն է գցում։ Ու երբ որ այս test 3-ը ավարտվում, հա, ոնց որ այս մեթոդն ավարտեց, ոնց որ պատկերացեք, ինքը ստեղից pop անում, այսինքն հանում է այս արգումենտը, լավ։ Հետո այս test 2-ը ավարտեց, սա արդեն pop անում, էլ պետք չէ էսի։ Հետո էսի ավարտվեց, սա է pop անում, ոնց որ այս tech-ում ոնց որ այս արգումենտներն է գցում, էլի, ֆունկցիաներին փոխանցող, հասկանու՞մ եք, ժողովրդ մեթոդներին փոխանցող, ոնց որ ֆունկցիան ավարտվեց, հանում է տեղից, լավ, ոնց որ տակից ինքը տեսնում է stack-ը պահում, պարզա, որ այս արգումենտները ոնց որ տեղ պահին ֆունկցիաներին փոխանցող, լավ, ժողովուրդ։ Հիմա եթե այս խորությունը մեծ է, այս ֆունկցիաների, պատկասեք, ստե լիքը կարա stack-ը մեծանա, էլի, օքեյ, հասկանու՞մ եք, ժողովրդ, թե չէ։ Ժող։ Նայք, ես ոնց որ ես բոլոր ծրագրերում լեզուներում ոնց որ տակից այդ stack-ը կա, հասկանու՞մ եք, ես ոնց որ լավ ձև է այդ բաները մենեջ անելու, հասկանու՞մ եք, այդ փոխանցվող արգումենտն է, դրա համար դեշտ է տակից այդ stack-ն անկրկտողություն։ Հիմա երբ է այդ stack overflow exception լինում, այսինքն ոնց կարամ հեշտ stack overflow exception ստանամ, հասկանա՞ս, ասես ոնց կարամ նենց անել, որ ծրագրումս շատ հեշտ stack overflow exception ստանամ։ Դրա հեշտ ձևը ստանալու դու կարա ասես ռեկուրսիա չլինի, որ անվերջ գնա։ Ահա, այսինքն ռեկուրսիան գրած, դա stack overflow-ի ու ծրա ամենա լավ ձևն է առաջացնելու stack overflow exception-ն, երբ որ ռեկուրսի ֆունկցիաս գրե առած բանի ոնց որ առանց բազի պայմանի, որ ինչ որ մի պահի արդեն ինքը return-ն ինչ որ արժեք, խոսքի ֆակտորիալ դեպքում 1-ն է, չէ՞, որ 1-ը return-ն արա 1, հակառակ դեպքում կանչի ֆակտորիալ n անգամ ֆակտորիալ n -1-ը, ոնց որ ինչ ասնես մինչև 1, բայց եթե այդ if-ը մոռացել ես 1-ի գրես, անընդհատ ինքը իրան կկանչի, անընդհատ այդ թիվը կիշտնի ու կստացվի կոմոդ, ոնց որ անընդհատ stake-երի ոնց որ մեթոդի քոլա, քոլա գնա, որին արգումենտ է փոխացում։ Իտոգում ինքը իրանական չէ, թե ուրիշ մեթոդի էական չի, արգումենտը միևնույնն է, փոխանցում է stack-ի մեջ անգնում, հասկանու՞մ եք, ժողովուրդ։ Հիմա ստեղ ոնց որ stack overflow ոնց որ պատկասեք, լավ, սա int-ն հաստան, որ նագլյատնիության համար, հա, ստեղ գրեմ a։ Հիմա ինքը իրան անընդհատ փոխանցեմ ու ստեղ կանչեմ stack overflow test մեթոդը, ասենք փոխանցեմ 111։ Ստեղ ոնց որ գալու 111 գծի, հետո ինքը իրան էլի է կանչելու 111 գծի, հետո իրան էլի է կանչելու, այսինքն անընդհատ ինքը իրան կանչում է, ու ոնց որ stack-ի մեջ անընդհատ գցում է այդ ոնց որ արգումենտները, հասկանու՞մ եք, ժողովուրդ։ Եթե նորմալ ծրագիր է գրած, խոսքի ֆակտորիալ է, ֆակտորիալ 5-ը կանչեցիր, ոնց որ 5-ը կգցի 4-ը, 3-ը, 2-ը, 1-ը, հետո կսկսի արդեն հետ անել stack-ից, հասկանու՞մ եք, որտեվ այդ վերջի ֆունկցիան կավարտվի, return 1 կանի, հետո n-ի կհանի, կհանի, ոնց որ ինքը անվերջ չի գցի էլի stack-ի մեջ, բայց եթե էսի ոնց որ դա շատ պրիմիտիվ ձևա գրած, բայց էսի ոնց որ ամենակար ձևն է stack overflow ստանալ, լավ, ինքը իր ամեջ կանչում եմ տուպը։ Հիմա էսի երբ որ աշխատացնեմ, ինքը անընդհատ է stack-ի մեջ գցելու է, էս ինքը իրան կանչում է, նոր արժեք է գցում, կանչում է, գցում է, կանչում է, գցում է, ու էս stack-ը ոնց որ անվերջ չի, հասկանու՞մ եք, այդ GVM-ի այդ տակի աշխատող stack-ը անվերջ չի, ոնց որ դա default արժեքով 10000-ը որ լցվում է, վայ թե 10000-ից այդ stack overflow exception-ը throw անում, հասկանու՞մ եք, այսինքն stack overflow-ն
շատ հաճախ հանդիպում այն դեպքում, որ սխալ ռեկուրսիվ ֆունկցիա ունես գրած, օքեյ, ու խիա այդ ոնց որ այդ exception-ի անունը հենց խոսում է այդ ինչա տեղի ունեն դրա մասին, ասում է stack-ը overflow, այսինքն լցվել է քո stack-ը, stack-ը որն է, այդ stack-ը տակից պահվող այդ stack-ն է, էլի որ ասում եմ, որ ամեն մի ոնց որ runtime այդ stack-ն ունի ֆունկցիաների այդ ոնց որ աշխատանք կապահովելու համար, հասկանու՞մ եք, ժողովուրդ։ Հիմա այսինքն որ աշխատացնեմ Stack Overflow exception-ն է։ Տեսեք, ինքն իրան կանչեց, կանչեց, կանչեց ու վերջում, որ միշտ, տեսեք, սենց կանչել է։ Աս, տեսեք, հեսա գրեց exception Stack Overflow, օքեյ։ Ստեղ որ նայեք, ոնց որ միշտ վերջում, երբ որ exception-ը տեղ ունեմ, դաժե երբ որ Stack Overflow exception չի եղել, ուրիշ exception-ա throw-ը եղել, ենթադրենք ստեղ չգիտեմ, այսինքն ստեղ հիշում եք, որ pop էինք անում leak-ը ինչ էր ելնում, ուրիշ exception-ներ չէ՞ գցում։ Նայեք pop, ստեղ մի հատ էլ pop անեմ։ Նայեք pop, հիմա silex empty stack exception-ներ չէ՞ գցել։ Հիմա որ սա աշխատացնեմ, տեսեք, էսի կոչվում է stack trace, այսինքն այս stack-ը միևնույն է կտպում, ոնց որ պատկերացրու ասում main-ը stack-ը մտա, հետո main-ից կանչելա stack-ի pop-ը, հետո ոնց որ կանչելա peak-ը, ոնց որ դրանից հետո գցելա empty stack exception, ոնց որ այս տողի վրա է, այսինքն սկսես կապտով գրածը, ոնց որ քո կոդն է, քո կոդի 19-րդ տողում ասում problem կա, բայց այդ exception-ը էստեղ չի դրա, իրականում էս pop-ի մեջ ինքը էս peak-ն է կանչել, peak-ի մեջ էլ էս բանը կա, էս if-ը կա, որ length-ը 0-ը է, այդ դեպքում throw արես exception-ը, օքեյ, ու ինքը ոնց որ այս call-երի stack-ը սա տպում է, ինչի է տպում console-ը ոնց որ by default, որ դու հասկանաս ոնց որ ով ինչ է կանչել, օքեյ, հիմա եթե էս stack overflow exception-ը եղե, այսինքն սրանք չկան, եթե comment-ան սրանք սա, ոնց որ անընդհատ որ նայեք, ինքը իրան է կանչի, հասկանու՞մ եք, այստեղ այդ 10,000 անգամ կանչում է, ու այդ exception-ը throw-անում, ոսո դες անընդհատ stack overflow-ն test-ում կանչի, stack overflow-ը test-ը overflow-ը test-ում, ուսենց գնում է, օքեյ, parza լավ, էս forum-ը ամենահայտի ծրագրավորողների համար է stack overflow-ն, այդ exception-ի անունով է դրած, էլի stack overflow.com, օքեյ, այսի մոտ ծրագրավորողը ամենահայտի forum-ն է, որ ցանկացած հարց պատասխան այդտեղ կարող եք գտնել, օքեյ, այդ exception-ի անվան համար է դրել, բայց այս stack overflow-ն ոնց որ մենակ Java-ին չի լինում, էլի ցանկացած ուրիշ ծրագրային լեզվում այս սխալ ռեկուրսիայի դեպքում կոմոդ կգա ոնց որ stack overflow, օքեյ, ոնց որ բոլոր runtime-ը տակից այդ stack-ը կա էլի, լավ, ժողովուրդ։ Պարզա։ Այս stack data structure, այսինքն հիմա մի հատ ոնց որ կրկնելով, էսի ասում եմ, այն ինչ որ խնդիրներում, օրինակ նա խնդիր կա, որ բան է սանում, ուզում ես ստուգես, այդի մյուս դասին երևի կանեն կամ ծստնային կտա, պատկես եք, սենց խնդիր եմ տալի, որ ասում եմ, ասենք, public void, չէ, void չէ, boolean, is parenthesis, այսի ոնց որ սխալ եմ գրում, valid, էական չի, ոնց որ պատկասեք sense արտահայտություն ունեք, ժողովուրդ, այսինքն sense, որ string է գալի, այսինքն սթրը։ Հիմա ես ինչ եմ ուզում ստուգել։ Այս ֆունկցիայի իմաստն է նա, որ ինքը ստանա ինչ-որ string, ոսկի այս կարգի loop interpret-ում կարծի։ Ստեղ ոսկի sense գրած լինի, այսինքն sense մի բան է գրած, ոսկի A, հա, դրանից հետո գրած է sense, ոսկի B, ճոկում եք։ Հետո ասենք sense գրած են, ասենք, չգիտեմ, կլոր, կլոր, երկու հատ կլոր, այստեղ խոսքի գրած է 5։ Հիմա ոնց որ քո այս մեթոդի իմաստը այն է, որ ինքը վերցնում է այս string-ը ու ասում է, այս փակագծերը բավարար ճիշտ են փակած բացած, թե չէ, այսինքն ամեն մեկ իր զույգն ունի, թե չէ, ճոկում եք, չէ՞, ժողովուրդ, խոսքը այստեղ ճիշտ է փակած, որովհետև ամեն մեկ իր զույգն ունի, հասկանու՞մ եք, բայց եթե այստեղ ասենք երկու հատ ասենց դրած են, այսի սխալ է, չէ՞, փակագծերը փակած բացած, հասկանու՞մ եք իմաստը որն է խնդրի։ Հեն ժող։ Հա։ Այսինքն այս իմ բանը պետք է ստանա այս string-ը ու ինչ որ ձև ինքը պետք է ստուգի այս string-ը valid է, այսինքն parenthesis-ներ էս փակագծերը չակերտները, այս չակեր չեն ասում, սրան ինչ են ասում հայերեն։ Շփոթվեցի։ Բոշում։ Ինչ են ասում սրան շողոթ հայերեն։ Չակերտ։ Փակագից։ Փակագից։ Փակագծերը ճիշտ է ոշում դրած, թե՞ չէ։
Okay, հիմա այս խնդիրը լուծելու համար ոնց որ stake-ը քեզ շատ օգտում է, okay? Հիմա ձեզ որ տնային տա, մի հատ փորձեք stake-ը data structure-ը օգտագործելով այս խնդիրը լուծել, okay? Հենա հասով ոնց որ ասում ես, ոնց որ շատ բան տարածած խնդիր է ինտերվյուների, okay? Okay, ժողովուրդ։ Ոնց որ stake data structure-ը օգտագործելով փորձեք այս խնդիրը լուծել ինքդուրույն։ Եթե չստացվի, փորձեք Google-ել, Google-ից պատասխանը ստանալ, բայց հասկանալու, լավ։ Հիմա ասածս այն է, որ այս stake data structure-ը դու ամեն օր չես օգտագործելու set-ի, list-ի, map-ի պես, հասկանում եք, բայց ինչ որ տեղեր կարա պետք է, լավ։ Այդ տեղերում ոնց որ parza, լավ կլի որ իմանաս stake-ի ի՞նչ է, ճիշտ օգտագործես, okay։ Parza։ Okay, parza։ Լավ, ես մտածում եմ այսօր բանն է նայենք, Q-ն է նայենք, բայց Q-ն չենք նայ, այսօր մյուս դասին կնայենք, օքեյ, իտո արդեն տնայինները բան շատ են, մյուս դասին Q-ն կնայենք, լավ։ Օքեյ։ Всё, ուրեմն նայ, ես էս կոդը push եմ անում, ստեղ էս homework-ում արդեն տնայինները principi կան, օքեյ։ Համ։ Всё, հարցեր կան ինչ որ։ Всё, ավարտեցինք тогда.